Գյումրիի տեխնոլոգիական կենտրոնում մարտի 22-ին կայացավ գաղափարների մեկօրյա միջազգային համաժողովը, որը կրում էր «Այ Գյումրի» խորագիրը։ Միջոցառմանը ներկա էին տեղեկատվական տեխնոլոգիաների մասնագետներ և մասնակիցներ Հայաստանից և արտասահմանից։ Սկզբում ոգևորիչ և ոգևորված ելույթ ունեցավ Գյումրիի քաղաքապետը։ Բերեք միացանք արենք դրա համար, որպեսզի մենք կարողանանք ունենալ այն, ինչ երազել ենք ունենալ։ Ես գտնում եմ, որ որպես քաղաքապետ կանգնած եմ լինելու բոլորի կողքին։ Ես պարոն Ֆաբակերին ասեցի, ինչ է անհրաժեշտ, նույնիսկ նա ուզում է մասնավոր ինչ-որ տեղ նաև ներդրում ունենալ Գյումրիում։ Ես ասեցի, կօգնենք, ինչ հնարավորություն ունի Գյումրի քաղաքը և Գյումրի քաղաքապետարան իր հնարավորություններով։ Անհրաժեշտ է, ասել եմ, 1 դրամով 1 հեկտար հող ենք տալու, սիմվոլիկ, որպեսզի մենք կարողանանք նաև հնարավորինս աշխատատեղեր ստեղծել։ Համաժողովի կազմակերպիչներից մեկը ամերիկաբնակ Թոդ Ֆաբաքերներ, որը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի մասնագետ է և հենց նույն շենքում հիմնել է իր Digital Pomegranate ընկերությունը։ It's not like we just came here last week. We've been here a whole year and a half, and I mean we were not going to put in a very, very large investment, not just the money, but the time, if we didn't believe it. I mean, we made steps, we made sure it was great, and I have to tell you, our return so far has been fantastic. I mean, the people, they have that hunger. Here in Gyumri, it's all about the people. And that's it, I'm in a people business. I don't have a traditional factory to make clothes, I have a people factory. And Gyumri is my factory, and the people are there, and that's it. We have to train them and we teach them new things. And so that's our focus. And we think Gyumri is a perfect place because people want to stay here. And like as I said in my talk, the old factories are never coming back here. So what are they going to do? Where's the hope? They need a new factory. They need a people factory. And that's what we're doing here. Թոդի Հայաստանի հետ կապվածության պատճառը միայն հիմնած ընկերությունը չէ, նրա կինը Զարա Ինգիլիզյանն է, որը դեռ 70-ականներին 11 տարեկանում ընտանիքով լքել է Հայաստանը և այժմ երջանիկ է, որ ամուսինը որոշեց հենց իր հայրենիքում ներդրում անել։ Ինքը Չինաստանում է ապրել, ինքը տեսել է, թե ոնց Չինաստանը մեծացել է և ինքը ուզեցել է նույնը անի ուրիշ երկրներ։ Սո ինքի մեծ ծանոթացավ, ես հայ եմ, ինքը հայ ժողովրդին շատ հարգանք ունի և ուզեց Հայաստանում անի։ Ես իրան շատ չեմ բանարել, ինքն մտածել, որ ինքը անի, և ես իրան, of course, ինչպես են ասում, շատ ուրախ եմ, որ ինքը ուզեցել է։ Ես մենք իրար հետ աշխատում ենք ես գործով, ինքնա շատ պրոգրամներ ինքնա գրում, բայց ես իրան շատ եմ օգնում մարքեթինգով, բանով, պրոգրամներով։ Համաժողովի մյուս կազմակերպիչը Պերճ Այվազյաններ, որը ծնվել է Նյու Յորքում, ապրում է Բոստոնում, սակայն ասում է, որ ընդմիշտ կապված է Հայաստանի հետ։ Առաջին քայլն է, որ այս շենքը պատրաստեցին, 2-3 հատ ընկերություն կա մեջը, Թադնալ եկել է և շատ էներջի ունի այս Թադը և իրեն աբակային շատ լավ կտեսնա, սո հիմա մենք պատրաստ ենք Գյումրիում այս աբական բերել։ Armenia has at least 2 cities. Yerevan is Mayrakahak, but Gyumri is the center of culture. And just because we have an earthquake, that's no excuse not to have a second city in which we can develop a high-tech center. So there are many reasons why we cannot, but there is only one reason why we can. And that's because we must. We're going to do it. Միջոցառումը մի քանի մասից էր բաղկացած, նախ ելույթներով հանդես եկան կազմակերպիչները, ապա մասնակիցները ներկայացրին Հայաստանում արվող ծրագրերը, ինչ ներդրումներ կան, ինչ հեռանկարներ, ինչ սկսնակ բիզնեսներ։ Ստարտափ բիզնեսների շնորհանդեսին մասնակցեցին Շահումյան ակադեմիայի հիմնադիրը և ֆրանսաբնակ մի հայ երիտասարդ, որը ներկայացրեց իր Boost Bloom նոր նախագիծը։ Իդեպ Շահումյան ակադեմիայի մասին տեսանյութը շուտով կլինի Civilnet-ի եթերում։ Մասնակիցներին ողջունելու էր եկել նաև Հայաստանում ԱՄՆ դեսպան Ջոն Հեֆերնը։ What they talked a lot about in the earlier sessions were how Gyumri as the sort of art capital, culture capital of Armenia and the CIS, as a culture capital with all these artists, to combine the culture and the artwork with the IT creates some fantastic opportunities for design. And so that's the idea here, is to build on Gyumri's success as an art center and incorporate into that success a new sector, the IT sector.
Համաժողովի մասնակիցներն ու կազմակերպիչները հավատացած են, որ Գյումրին ունի տեխնոքաղաք դառնալու բոլոր հնարավորությունները, միայն թե պետք է ստեղծել աշխատատեղեր եւ մարդկանց սովորելու, աշխատելու հնարավորություն տալ։ Տաթևիկ Ղազարյան, Սարգիս Բուղադարյան, Civilnet։